Կալկաթայի հայոց մարդասիրական ճեմարանը հայտարարում է 7-ից 9 տարեկան աշակերտների ընդունելություն գրավոր թեստի եւ հարցազրույցի միջոցով։ Ուսման, կեցության եւ ուղևորության բոլոր ծախսերը հոգում է մարդասիրական ճեմարանը։ Ընդունելության համար պահանջվում են անձնագիր, դպրոցի վիճակացույց, բժշկական տեղեկանք առողջության վերաբերյալ, լիազորագիր ծնողից կամ խնամակալից, 4 լուսանկար, մկրտության վկայական, միջնորդագիր հոգևոր հովվից, սոցիալական տեղեկատվության մասին զեկույց ծնողներից։ Դիմումները ներկայացնել Մայրաթոր Սուրբ Էջմիածնի քրիստոնեական դաստիարակության կենտրոն ամենօր բացի շաբաթ եւ կիրակի օրերից։ Տեղեկությունների համար զանգահարել 517 199 հեռախոսահամարով կամ գրել նշված հասցեով։